սպորտն ու արվեստը մեկտեղած սառույցի վրա Մարինա Գևորքյանն է մասնակցում է Բուլղարիայի Սոֆիա քաղաքում անցկացվող գեղասահորդների միջազգային մրցաշարին։ 5-որ տևած համառ պայքարի արդյունքում հայազգի աղջնակը իր ելույթի համար հավաքել է 39.99 միավոր և շրջանցել շուրջ 40 մասնակցի, գրավելով պատվավոր առաջին հորիզոնականը։ Փետրվարին մասնակցել եմ Կրանևոյի մրցումներին, որտեղ գրավել եմ 4-րդ հորիզոնականը։ Ես սկզբում մտածում էի, երբ սաղիմ էլեմենտները կատարեցի, մնացել էր վերջի էլեմենտը, ես մտածում էի, որ արդեն գիտեի, որ կարող եմ առաջի հորիզոնականը գրավել, բայց վերջի էլեմենտը չանելով գրավեցի 4-րդ հորիզոնականը։ Տպավորությունները աննկարագրելի էր, այդ տեսարանը մեր երագույն առաջին հորիզոնականում, դա չեմ կարող բացատրել բառերով, դրանով երևի ամեն ինչ ասված է, թե ինչը պարտենք եղել ընդեղ։ Եղել են արդյունքներ, բայց նման արդյունք դեռ չի եղել, որովհետև դպրոցը նոր է, երեխաները նոր են պարապում, դեռ փոքր են, մենք կունենանք նաև ավելի լավ արդյունքներ։ Մարինան 7 տարեկան էր, երբ ազատության և ճախրելու զգացողությունները նրան բերեցին Երևանի գեղասահքի և հոկեյի մարզադպրոց։ Առաջին տպավորությունը հիասթափեցնող էր, քանի որ մարզիչն ասել էր, որ պրոֆեսիոնալ գեղասահորդուհի դառնալու համար ուշ է դիմել։ Ինձ ասեց, որ շատ ուշ մարզվելու համար, բայց ես չկոտրվեցի, ես գնացի առաջ և հասա իմ նպատակին։ Երբ մտա սահադաշտ, ես արդեն զգում էի ու գիտեի, որ կարող եմ գնալ առաջ։ Խորթավոր գեղեցիկ ու չափազանց զգացմունքային գեղասահքը միայն աղջիկներին չէ, որ գրավում է։ Մարզաձևի գագաթը գրավել փորձում են նաև տղաները։ Օրինակ Ալբերտ Ղարիբյանը նույն մրցաշարում տղաների հավաքականում գրավել է 2-րդ հորիզոնականը։ Համարձակություն և անսահման աշխատասիրություն, հենց սրանք են ըստ գեղասահորդի հաղթանակի հասնելու հիմնական գրավականները։ Ես մասնակցել եմ շատ միջազգային մրցումներում և գրավել եմ լավ տեղեր, բայց այս մրցույթը իմ համար ավելի դժվար էր։ Ես հպարտ եմ, իհարկե, 2-րդ տեղ էր, բայց ես շատ հպարտ եմ, պետք է շատ աշխատեմ, որ արդեն մյուս մրցումներին միշտ լավ քշեմ և գրավեմ լավ տեղեր։ Գեղասահքի միջազգային մրցաշարին Երևանի գեղասահքի և հոկեյի մարզադպրոցից 9-20 է մասնակցել, գրեթե բոլորը գրանցել են լավ արդյունքներ, տնօրենությունն ու մարզիչները վստահ են, այս հաղթանակները միայն սկիզբն են։ Բոլոր սաները դպրոցի բարձր արդյունքներ են գրանցել, որը համար շատ հպարտ ենք։ Մեր հաղթանակները շարունակական են լինելու, վստահ եմ, և մեր երագույնը տարբեր միջազգային մրցաշարերում վստահ եմ նորից կծածանվի։ Բավականին մեծ տեմպերով գնում ենք առաջ, ունենք երեխաների մեծ հոսք սկսնակների, երեխաները մարզվում են ամեն օր, առաջիկայում ունենք Հունգարիայում մրցումներ, դպրոցից ունենք երեխաներ բավականին քանակով, որոնք մասնակցելու են, ցանկություն են հայտնել մասնակցելու այդ մրցաշարերին։ Իսկ Բուդապեշտում կայանալիք Սանտա Կլաուս մրցաշարը կանցկացվի նոյեմբերի 27-ից դեկտեմբերի 2-ը։ Մասնակիցների շարքում է լինելու նաև Մարինա Գևորքյանը։ Տաթևիկ Աբրահամյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։